Վերջին 30 տարիներին երկրագնդի վրա տեղի ունեցող երկրաբանական եւ կլիմայական փոփոխությունները արդյունք են ավելի շատ մարդածին ազդեցության։ Այս մասին այսօր Ասուլիսում հայտարարեց Բնապահպանության նախարարության կլիմայի փոփոխության ծրագրի համակարգող Դիանա Հարությունյանը, մեկնաբանելով Եվրոպայի սաստիկ ցրտահարությունները։ Նրա խոսքով երկրագնդի ընդհանուր ջերմաստիճանը 0.6%-ով ավելի բարձր է, քան մարդկության նախարարությունաբերական ժամանակաշրջանում։ Ըստ Դիանա Հարությունյանի, անոմալ եղանակների, սաստիկ ցրտահարությունների եւ անտառային հրդեհների պատճառները քիչ չափով բնական են, սակայն մեծ մասով մարդածին ազդեցության արդյունք։ Նա նշեց, որ Հայաստանում ընդհանուր ջերմաստիճանը նույնպես բարձրացել է, սակայն այդ ցուցանիշը տեղավորվում է ստանդարտներում։ Տեղումների միտումը նվազելու է, նվազման միտում կա 6%-ով։ Եվ ավելի շատ արտահայտված է մեր մոտ այդ փոփոխությունը ամառային ամիսների համար, ավելի շոգ ամառներ եւ ավելի քիչ տեղումներ, չնայած այս տարվա ձմեռը կարելի համարել որպես այդ իմ ասածին հակառակ մի երևույթ, բայց այդ շեղումները նույնպես ավելի են շատացել։ Ասուլիսին ներկա էր նաեւ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության հիդրոմետ ծառայության օթերոթաբանության կենտրոնի պետ Զարուհի Պետրոսյանը, ով նշեց, որ այս տարվա ձմեռը նորմալ ձմեռ է։ Դեկտեմբերին ջերմաստիճանը նորմալից ցածր է եղել, իսկ հունվարին նորմալից բարձր։ Այսօրվա ձյունը երեկոյան կդադարի, ամսի 17-ին Շիրակում, Կոտայքում, Արագածոտնում հնարավոր են թույլ տեղումներ, մնացած շրջաններում կգերակշռի առավելապես առանց տեղումների եղանակը։ Նրա խոսքով փետրվարի 18-ին հիմնականում օրվա երկրորդ կեսին, փետրվարի 19-ի գիշերը եւ 20-ից երեկը հանրապետության ողջ տարածքում սպասվում են տեղումներ։ Արաջան դաշտում եւ Մայրաքաղաքում փետրվարի 19-ին արդեն կեսօրից հետո տեղումներ կդադարեն եւ կգրանցվեն ավելի թույլ տեղումներ։ Լեռներում եւ լեռնասներում սպասում է ձյուն, առանձին ցածրադիր մասերում կարող է դիտվել մառախուղ։ Փետրվարի առաջին եւ երկրորդ տասնօրյակները նորմալից ցածր են օդի ջերմաստիճանը գրանցվել ողջ հանրապետությունում։ Տեղումների իմաստով փետրվարը, ուրեմն փետրվարին արդեն կարելի ասել շրջանների մեծ մասում տեղացել է տարեկան ամսական նորմալից ավել քանակ, բացառությամբ Տավուշի եւ Սյունիքի, որտեղ դեռևս ավելի պակաս են տեղումները գրանցվել, քան ամսական նորման է, սակայն արջևում եւս այս պրոցեսը կա։ Զարուհի Պետրոսյանի խոսքով գարունը Հայաստանում կգա աստիճանաբար օրացույցին համապատասխան, այսինքն լուրջ ցրտահարություններ չեն լինի։ Եվ եթե Արաջան դաշտավայրում փետրվարի վերջը գարուն կարելի համարել, ապա Շիրակում դեռ խորը ձմեռ է։ Անդրադառնալով այս տարվա ձյուն առած ձմեռվան, Զարուհի Պետրոսյանն նշեց, որ ամեն դեպքում առած ձյունը դրականորեն կանդրադառնա բերքատվության վրա։ Թեև ձյունից բացի բերքատվության վրա ազդող գործոնները շատ են։ Վերջում Զարուհի Պետրոսյան նշեց, որ վերջին տարիներին ամենատակ ձմեռը արձանագրվել է 2010 թվականին, ամենացուր ձմեռ 2002-ին և 2008 թվականներին, իսկ առատ տեղումներով աչքի են ընկել 2003 և 2006 թվականները։ Անի Մարկոսյան, Աշոտ Մնոյան, Սլաքեյեմ։